Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Շնորհակալություն, երկու հարց ունեմ։ Պարոն Ամիջանյան, որպես պատիվ ունեմ խմբակցության քարտուղար, կարող եք ասել, որտեղ է խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը, որովհետև ԱԺ-ում չենք տեսնում եւ հատկապես նրան չենք տեսնում Նիկոլ Փաշինյանի հայտնի հայտարարությունից հետո մեջբերում են որտեղ է 5 միլիարդ դանոցը։ Պարոն Կիրակոս, շնորհակալություն հարցի համար։ Ամեն դեպքում ես համարում եմ, որ լրագրողական էթիկան ենթադրում է նույնիսկ էթիկայից զուրկ պաշտոնյաների խոսքերը մեջբերելիս որոշակի ճշգրտումներ անելը եւ դրանք չկրկնելը։ Ինչ վերաբերում է պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանին, Արթուր Վանեցյանը գրեթե ամեն օր գտնվում է ազգային ժողովում չգտնվելու պարագայում գտնվում է Հայերենի կուսակցության գրասենյակում։ Իսկ ինչ վերաբերում է հարցու պատասխաններին մասնակցության կամ չմասնակցության հարցին, պարոն Վանեցյանը ենթադրում է, որ հերթական ստերը լսել կարելի է ոչ միայն դահլիճում, այլ նաև այլ վայրերում, իսկ Նիկոլ Փաշինյանը լավ կլինի քիչ շրջանառի 5 միլիարդի թեման եւ առհասարակ քիչ դրթի պարոն Վանեցյանին բարձրաձայնել այս կամ այն իրողությունները իր մասին, որոնք պարունակում են այդ թվում նաև պետական գաղտնիք, դա իր շահերից։